Ես իմացա մի դեպքի մասին, օրինակ մարդ, կին ավելի ճիշտ, բավականին լավ տեսքով, նստում է տաքսի և իբր զանգում է ինչ-որ տեղ։ Զանգում է, ասում է, որ գիտեք ինչ, ես ինչն է վարչապետի աշխատակազմից, ասում է, այն ժամացույցը վարչապետը, որ պատվիրել էր եկել է, տեղ ասում է, ինքը խոսում է, դեմ մյուս կողմի չի լսվում, տաքսում է, տաքսու վարորդը։ Ասում է, եկել է այդ ժամացույցը, վայ ինչ լավ է, իսկ ինչքան պետք է տայինք, 35,000, հա դոլար թե եվրո, հա լավ, օքե, ես ա մարդ կուղարկեմ, փող գտա կվերցնի, 35,000 դոլար, դա թվում է թե ինչ, հա ու ընդ որում այն տաքսու վարորդով պատմել են սրա մասին, այդ խոսակցությունը իրան տարօրինակ ա թվացել և ինքը հետևել ա, թե այդ կինը ուր ա գնում, և ֆիքսել ա, որ գնացել ա նստել ուրիշ տաքսի։ Հիմա պարզ ա չէ, որ սա չի կարող ինքը այս կինը որոշել ա, որ ինքը տենց, պարզ ա չէ, որ սա կազմակերպված գործողություն ա, և այդ գործողությունը պետք ա հասկանալ, ով ա կազմակերպում այդ գործողությունը, և այդ գործողության կազմակերպումը Հայաստանի օրենսդրության տրամաբանությամբ ինչ որակման ա արժանի։ Կարող ընդամենը պետք ա բացահայտել կապերը, հրապարակել և դրանով վերջացնել, կարող ա այլ հետևանքները բերի։ Իսկ որ հիբրիդային պատերազմի էլեմենտներ կան այս ամեն ինչի մեջ, հետաքննայտում եմ։